company de kinar kinemiş. Առաջին ճարին պրոբլեմ կա։ Որոքման ջուր չունի ժողովուրդը։ Որոքման ջուր ալյուրամ գեղացուց։ Ալյուր 60% խոփան չեր տասել։ Քարտով ցավ։ Ապրուստի միջոց է։ Կարևոր որոքման ջուրը սովորաբար վիճակ է, այդ գետը մեր հանել բանի համար։ Քամելու ջուրը շատ քիչ է գնա։ Մանկապարտեզին հարց է։ Իսկ ո մանկապարտեզին պարտանոկ ու երեխեքին հաց կուտան, գեղին երեխեքին հաց չի ունենում։ Ես մեկ էլ որոքման բարձը Թումանյանի ոդանավորն եղավ, մի կետոր չունած ինձ անձրև եղավ, կապրին չեղավ, չեղավ, բայց մենք ունենք հնարավորություն լավ ջուր օրինակ ինչ չի անենք գետը մի որոքման համար, որ ցավ իրենը։ Գեղին ասպաս թողեն ինձ։ Աթորալը նստին, հանքին, խորաթայ, իլլա ծեր բարդի, դենց անելն է։ Ճամպեսանա վերթարային շատ ամպետ ճամպայի, ախրետելակ բավդան, ամենը ամպետ ճամպայի։